Կոռուպցիան եղել եւ մնում է այն երևույթներից մեկը, որը դժվար է բացահայտել եւ վերացնել։ Ամբողջ աշխարհում կոռուպցիայի դեմ պայքարում են, եթե ոչ արմատապես վերացնելու, գոնե նվազագույնին հասցնելու նպատակով։ Արդյունքի հասնելու համար հասարակության յուրաքանչյուր անդամ պետք է գիտակցի ինքնետերը իր իրավունքների։ Կոռուպցիայի դեմ պայքարը երկու կարևորագույն հենքեր ունի։ Առաջինը դա քաղաքացիական հասարակության կողմից բարձրացնելու խնդիրների, և երկրորդը բարձրացնումից հետո պետական համապատասխան ուղակների կողմից լուծումների իրականացումը, այսինքն եթե չլինի քաղաքացիական հասարակության կողմից բարձրացնումը խնդիրների, երբեք պետական մարմինները առաջնահերթության պատկով չեն գործի որևէ խնդիր, այդ թվում կորոպցիոն ռիսկեր պատճառելու ոլորտներ, ամբողջ աշխարհում է դա այդպես, և այժմ ես չեմ կարծում, որ թղթի վրա կորոպցիոն մասնակցությունը, որովհետև հենց խնդիրների բարձրացումը, խնդիրների մատնանշումը, ռիսկերի մատնանշումը հենց պետական մարմիններին, այդ թվում առանց ծառայությունների ոլորտում, անհրաժեշտ է, որպեսզի բարելավեն իրենց ծառայությունը, չէ՞ որ այդ ծառայությունները իրականացնում է մեր բնակչության համար։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան մարզերում իրականացնում է կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագիրը, որի արդյունքում մասնակից կազմակերպությունները կկարողանան յուրաքանչյուր իր մարզում պայքարել կոռուպցիոն ռիսկերի դեմ։ Լոռու մարզում ծրագիրը իրականացվում է լրագրողների Սելեն Ակումբ հասարակական կազմակերպության կողմից, գործընկեր Միքել Ռուստանգերություն։ Յուրաքանչյուր մարզ որպես թիրախ ընտրել է ամենակոռումպացված 4 ոլորտներից որևէ մեկը։ Լոռու մարզում ընտրվել է առողջապահության ոլորտում կոռուպցիայի բացառումը և դրան նպաստող անհրաժեշտ քայլերը ծրագիրը։ Ծրագրի ընթացքում նախատեսված էր և իրականացվեցին իրազեկման 4 դասընթաց, որոնց ընդհանուր թվով մասնակցել էին 80 մարդ։ Դասընթացը վարում էին բժիշկ փորձագետը և իրավաբան փորձագետը։ Բացի այդ, լրագրողների Սելեն Ակումբ հասարակական կազմակերպության կողմից անցկացվեցին մշտադիտարկումներ, նաև հարցաթերթիկների միջոցով։ Մշտադիտարկումների արդյունքում հասարակական կազմակերպությունը ծրագրի փակման շնորհանդեսին փորձեց ներկայացնել հետևություններն ու վերլուծությունները։ Լոռու մարզ պետ Արթուր Նալբանդյանը կարևորեց ընդհանրապես հասարակական կազմակերպությունների, իսկ կոնկրետ ծրագրի հետ կապված լրագրողների Սելեն Ակումբի գործունեությունը, մասնավորապես նշելով, որ արդեն 3 տարի է համագործակցում են Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի հետ կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում։ Միքել Ռուստանգերության կողմից պատրաստված տեսանյութը դիտելուց հետո կարծիք հայտնեց դիտարկումներ և վերլուծություններ արեց Լոռու մարզպետարանի առողջապահության վարչության պետ Սամվել Լամբարյանը։ Կոնկրետ քաղաքացիության կապված օրնասում, ես երկրորդ օրային հաստատված տեղ գնացի 20,000 դրամի եւ այն հետ կապված։ Ինքը եթե իր իրավունքների պատկանությունները պատկերացնել, նախ ինքը պիտի դիմել ամբուլատոր պոլիկլինիկական ծառայությանը, որովհետև ծերեկային ժամերին իրենց սպասարկող ծառայությունը համարվում ամբուլատոր պոլիկլինիկական ծառայության։ Ծերեկային ժամերին առանց պոլիկլինիկա, առանց օրերի, առանց փաստաթղթի հիվանդանոց դիմել իրականություն կհասցնի, եթե չունի պոլիկլինիկայի կողմից դրված ուղեկի, եթե չունի իր սոցիալական կարգավիճակը հաստատող փաստաթուղթ, ինքը պարտավոր է վճարել։
Վանաձորի հիվանդանոցային համալիրի տնօրեն Վարդան Աբովյանը իրենց գործունեությունից ներկայացրեց ընդամենը մեկ օրինակ, որը տեղի էր ունեցել կլոր սեղան քննարկումից օրեր առաջ։ Կինը տանը անգիտակից գտել են 86 տարեկան, առանց որևէ մեկի ուղեկցության, շտապօգնությանը հայտնաբերել է անհետաձգել իրավիճակների նախարարության խմբով, մտել են դուրը ջարդել է հիվանդանոց, ոչ ոք չի ունեցել։ Կոմայով ընդունել ենք հիվանդանոց, կոմայից դուրս ենք բերել։ Հիմնը պարկած է, մեծ պարկելախոցերով։ Եթե որևէ մեկը մեկ պարկելախոցով 10-10-ի վրա խնայել է մեկի, խնամել է մեկ հիվանդ, ինձ կհասկանա։ Բաժանմունքը անհնարին է մտնել հոտի պատճառով։ Մեկ մի ամբողջական վճարովի սենյակ առանձնացված է այդ կնոջ համար։ Ոչ մի հարազատ հեռախոս չի վերցնում։ Երեք շաբաթ արդեն։ Ամեն ինչ արվում է, պարկելախոցերը մշակվում է, հիմնը ամբողջ ծավալով բուժումը ստանում է,
մինչև որ դիլիջանում հարազատ են գցել ու խնդրել մի բանի համար, որ օգնի մեզ, հիմնադրը արդեն բուժվում է, տեղափոխենք հույսիտում, որովհետև մնացած 43 հիվանդները այսօր վիճակով ավելի մեղք չեն, քան ինքը, եւ այդ հոտի պայմաններում չեն կարողանում աշխատել։ Ես միայն մի դեպք եմ ձեզ ներ, ուրիշ ոչինչ չունեմ ասելու, խնդրեմ եկեք հիվանդանոց։ Ուզակի պարզապես դա մի տեղ է, որտեղ կա մարդկային հոգսերի բախում, որտեղ կա խնդիրների բախում, որտեղ կա պրոբլեմ, մի բան հաստատ է, կոռուպցիա կա, մենք փաստում ենք կա, եթե փաստում ենք կա, դրա դեմ պայքարի ձևն ենք գնում։ Մի հատ բանը խնդրում եմ բոլոր հեռուստաընկերություններին և ԶԼՄ-ներին, բարձրացրեք մարդկանց տեղեկացվածությունը։ Մարդիկ չգիտեն, որ Վանաձորի բժշկական կենտրոնում ամբուլատոր ծառայություն ընդհանրապես գոյություն չունի, 20,000 դրամ ասում է, դուք բոլորը վատ եք զգում, ես լավ եմ։ Բժիշկ Կապոյան, օրինակ ես էլ եմ մտածել ձեր հարցի շուտ, ուսումնասիրությունների արդյունքում ես շատ վատ վիճակի մեջ եմ, բոլորը բոլորից բողոքում են։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի նպատակն է ուժեղացնել հասարակական կազմակերպությունների և քաղաքացիական հասարակության գործունեությունը, հնարավորություն ձեռնել գիտելիքներ և փորձ ձեռք բերել ոլորտում և այն տարածել հասարակության լայն շրջանակներում։ Առողջապահության ոլորտում կոռուպցիայի բացառումը և դրան նպաստող անհրաժեշտ քայլերը ծրագրի կլոր սեղան շնորհանդեսին հասարակական կազմակերպության նախագահը շնորհակալագրեր հանձնեց ծրագրի ընթացքում իրենց հետ աշխատած ներկայացուցիչներին։ Ես սիրում եմ իմ հայրենիքը, ես ուզում եմ ապրել իմ հայրենիքում և ապրել արժանապատիվ կյանքով, արժանավայր կյանքով, և այստեղ հավաքվածներից յուրաքանչյուրն է սիրում իր հայրենիքը, յուրաքանչյուրն է ուզում իր երկրի բարգավաճմանը մասնակցել, ուզում է իմ արսպետին իմ շնորհակալություն այդել, որտեղ քայլը պարոն Զանգրանից հետո իրեն հետ սկսվեց, մենք կփոխանցենք սա իրեն։ Շնորհակալագիր, շնորհակալություն ձեզ, պարոն Ամիրյան, որ աջակցեցիք մեր ծրագրերին, մեզ ձեր խորհուրդներով, ձեր առաջարկություններով, ոչինչ, սկզբից վեճով սկսվեց, արևորը արդյունավետ էր, Բժիշկ Կապոյանին, մեր բժիշկ փորձագետ սեմինարավար Դավիթ Չախերձյանից եմ ուզում շնորհակալություն հայտնել ինչպես բնութագրենք բժշկուհի Վարդանյանին, Վանաձորի առողջապահության պաշտի պետին, որը միակն է 100 բժիշկներից, որը ռիսկի դիմեց և մասնակցել մեր ուղիղ Մարինա Անդրեասյան, Նարեկ Մարուկյան, Միք հեռուստաընկերություն։